civil puțin. Braș. Անտունելի ցուն են կուզում։ Մեր բնակ տարածքը կոն թագամասի բնակիչներն են, քանդել են 10 տարի արդեն լինում։ Շուրթել են մեզ դուրս, ոչ մի շենք, ոչ մի բան, ոչ մի փոխհատուցում, ոչ մի բան չեն անում։ Խափել են միշտ հիմա։ Հիմա էլ ինչ անում ենք, վարչապետը մեզ չի ընդունում, մեր հարցերի պատասխանը տա։ 10 տարի փոխհատուցում են, 10 տարի։ Մենք ուզում ենք մեր տների փոխհատուցումը, բնակարանները չեն ուզում։ Որտե՞ղ բնակարանները շատ մեծ մակերեսոն են, մեզի չի հասում։ Մենք փոխհատուցում ենք ուզում։ Ուզում ենք, որ վարչապետը մեզ մարդ ու տեղ դնի ընտունի։ 250 ընտանիք 10 տարիա փողոցում է։ Ո՞նց կարելի է ասենց առ համարել։ Ինչի՞ իրանց երեխեքը պետք իրանց անկողնում քնեն։ Իսկի մեր երեխեքը այս տնից են ուզում վարձում գնանք։ Ինչի համար։ Որն է մեր մեղքը, որ մեզ հանեցել են փողոցը։ Կամով այս հարցում առհասարակ զբաղվում։ Մենք մինչև առայսօր չգիտենք, ով պետք է սրան լուծում տա։ Ով այդ պատկան մարմինները, որ պիտի զբաղվեն այս հարցով, ինչքան կարան գնանք ու գանք ստեղ։ Չի կարելի ախր։ Մենք ապրում ենք ապա։ Այ, այնտեղ չի մնացել, որ չեն ջրել։ Նախագահին ասեցինք, երկու շաբաթ առաջ ասեց, որ մենք կես ուզումա բնակարան ստանա, կես ուզումա փոխհատուցում ստանա։ Ուներ պետք է անկախությունը, որ սենց անտերիպես բոլորը սենց Հայկ Դավթյանին, Հայկ Դավթյանին ես ասել եմ, որ ձեզ փոխհատուցման մասին մտածի։ Եկանք Հայկ Դավթյանի մոտ, նա էլ մեզի ձեր կարացրեց, հրա պրոյեկտները մեծ են, պետք է մի ամիս հետո։ Ինչ մի ամիս հետո, մենք էլի վիճակի չենք։ Հիմա մենք ուզում ենք վարչապետը մեր հարցը լուծի։ Ամեն ինչի համար փող ունեն, բացի մեր համար։ Մեր տան մեջ մեզի գենացիտ են անում, հանում գցում են փողոց։ Ո՞նց կարելի է։ Կոնկրետ պատասխան չի կարողանում տալ։ Պետք է կոնկրետ պատասխան տան։ Այո, թե ոչ։ Պարտավոր են մեր տները։ Այո, կոնկրետ մեր տները տվեք, մենք գնանք մեր տներում ապրենք, հոգնել ենք։ Հոգնել ենք։ Ո՞վ էր տվել իրանց այդ իրավունքները, տներից դուրս հանել ու այս այդ անորոշության մեջ։ Սեփական պապինական տներն է։ Հանեցին մի ռոպեն, քցեցին դուրս։ Ես լ աշխատանքի չեկա, արդեն իմ տունը քանդել էր։ Եմ մինչև հիմա փողոցում եմ, ի՞նչ անեմ։ Հիմա էլ տունս վաճառվել է, բարձով տունը։ Ես հայտնել եմ փողոցում, որտեղից բնակարան ճարեմ, ի՞նչ անեմ։ Ի՞նչ անեմ, ուր գնամ ապրեմ։ Այդ վարձերն է ոչ բոլորին են տալիս, ոչ բոլորին։ Հայոց աշխարհի կեսակի։ Հիմա կմտնեմ նստ ասեմ։ Ուզում ասում եք 5 րոպե չեղա գրովի։
չենք գնալու մենք։ Դե ո՞նց պահենք։ Դուք մեր տեղը լինեք, ո՞նց կպահեք ձեզ։ Շատ հնարավոր է, որ ավելի մեծ բան կանեք։ Ես 10 տարի փողոցում ի՞նչ կանես։ Փողոցենք բանակ։ Բոլոր դեպքերում, բոլոր դեպքերում մեր տնից չեն հանում, մենք ցենց կամ պահենք։ Դե դուք շատ հանգիստ եք։ Մեզ 60,000 դրամ փող են տալի, մենք փողը ավելացնում ենք։ Բայց կար գոյություն։ Դե մեր ամենից դի կարից ի՞նչ կար, չեմ կարող ասել։ Որը դեռ ասեք, որը կպահպանեմ, ոչ թե ի՞նչ կար գոյություն, որ մեզ հարցում տունը վերցնեմ, ես կամ կռիվ անեմ տուն վերցնեմ։ 60 տարի փող։ Այո, որը ցերեկով, որը ցերեկով մարտաստան չփող։ Եթե դեռ ի՞նչ չի ճաշի, մենք դեռ հատված մարտի։ Ի՞նչ օրենքի մասին։ Հանդիպենք, կարող եք ասել։ Որ մեր ժուրնալիստ։ Դուք խորհուրդ տվեք մեր հանդիպել, որ մեր տներս ցանկը բանա։ Որո՞նք արդեն փոխել է պարտական։ Որո՞նք։ Ո՞վ բարձրացավ։ Այո, ես եմ։ Այո, մեր ժամանակ չի պատասխանում։ Ուրիշի ձեւո։ Որո՞նք շատը բոլոր պատասխան տվել։ Մենք իմանում ենք, որ այդ երաշխիքը երազուր է կարի։ Գերեն, գերագին է, մենք շատ ենք քիչ գնացել ասել։ Դրանք ներկայացնում են։ Դա մենք ենք։ Դա մենք ենք։ Բանալա։ Դարիներով են դարձել, դարիներով։